Որքան չար աշխարհում ենք ապրում, այնպես չէ, եւ չար գործեր անպակաս են, տալատեսակ չարություններ, որոնք պատճառ են դառնում մարդկանց կյանքերի խեղաթյուրման, հոգեկան եւ ֆիզիկական վնասներ կրելուն։ Մեր շրջապատում նայենք, ամենուրեք նայենք, աշխարհը գնալով ավելի չարանում է, այդպես է թե չէ։ Սա Աստծո խոսքի մարգարեության համեմատ է։ Երկրորդ Տիմոթեոս 3 գլուխ։ Վերջին ժամանակներում, ինչ է սա նշանակում, Տեր Հիսուսի գալուստից առաջ, աշխարհը պիտի ավելի չարանա, մարդկանց ադամական բնությունը իր սարսափելի ամեն կոմպոնենտներով պիտի ուրեմն բացահայտվի։ Չարիք չարիքի ետևից։ Եվ գիտեք, մարդիկ այլևս չեն էլ զարմանում, այնքան սովորական է դարձած այդպիսի բաները, որ ասում են, այդպես էլ պիտի լինի, շատ սովորական է, արտառոտ չէ բոլորովին։ Նախ եկեք Աստծո խոսքից մի քանի համարներ կարդանք, Սաղմոս 15-ի առաջի 3 համարները։ Դավիթ Սաղմոսերգուն է գրում. Ով Տեր, ով պիտի կենա քո վրանիդ մեջ, ով պիտի բնակի քո սուրբ լերանդ վրա, նա որ անմեղությունով կքայլի։ Մի քիչ խորթ է թվում, չէ՞, կա այդպիսի մեկը, որ կատարյալ անմեղությունով քայլի, ուրեմն պիտի հոգիով քննենք եւ հասկանանք։ Նրանք, ովքեր որ Քրիստոսով սրբված են, Քրիստոսով անմեղադրելի են դարձած, նրանք ու արդարություն կնե, որտեվ նրանք, ովքեր որ Տիրոջն են, նրանց ջանք ինչ պիտի լինի արդարության գործերը, ու ճշմարտություն կխոսին իր սրտեն։ Նա որ լեզվով չի զրպարտում, այս բառին ուշադրություն դարձրեք, ընկերին չարություն չի անում եւ իր դրացի վրա նախատիկ չի դնում։ Զրպարտել, զրպարտություն, ծանոթ բառ է սա ձեզ, թագավորը, մարգարեն, Սաղմոսերգուն, նաեւ այս բաներով անցավ։ Իր անձի հանդեպ շատ բաներ եղան, ուրեմն զրպարտություն, ինչ է այս երևույթը։ Հոմանիշներ,
ամբաստանել, չարախոսել, բանսարկություն անել, եւ այս ամենի հիմքը հանդիսանում է սուտը, ստությունը, հետեւաբար նաեւ սուտ վկայություն տալը նույնպես զրպարտություն է։ Ռուսերեն գիտեք այս բառը։ Կլիվետա։ Եվ նաեւ անգլերենով slander կամ false accusation սուտ մեղադրանք առաջադրել մեկին, որ իրականությանը չի համապատասխանում։ Երևույթը ինչ է իրենից ներկայացնում։ Իրավագիտական մեկնություն։ Զրպարտությունը դա անձի ազատության, արժանապատվության դեմ ուղղված հանցանք է, նպատակը դիմացինի համբավը արատավորել, արժանապատվությունը նվաստացնել, միջոցը ակնհայտ սուտ տեղեկություններ տարածելով։ Սուտ։ Եթե սուտ, անմիջապես ում ենք հիշում, ստության հորը, եւ Տեր Հիսուս ասաց, Հովանու 8-րդ գլուխ 44 համարի մեջ, որ սատանան ինքը բուն սուտն է եւ հանդիսանում է ստության հայրը։ Հետեւաբար ամեն սուտ բխում է նրանից։ Ուրեմն ծագումը շատ բացահայտ է եւ իրականությանը չհամապատասխանող ստեր տարածելու հետևանքով ինչ է տեղի ունենում, արատավորվում է մեկի անունը, սարսափելի մի բան է սա։ Աստծո օրենքի մեջ Ելից 20:16 ասում է հարևանի դեմ սուտ վկայություն մի անիր։ Սրանից կարող ենք եզրակացնել, որ միայն հարևանի դեմ սուտ վկայություն մի արա։ Բայց նրանք ովքեր հեռու են, չես ճանաչում եւ այլն կամ շատ քիչ ես նրանց հետ հանդիպում, իրենց երեսը չես տեսնում, կարող ես անել։ Բոլորովին, որովհետև երկրորդ օրինաց 23-րդ գլուխ առաջի համարում կարդում ենք. Սուտ լուր մի տանիր, անօրենի հետ ձեռքդ մի միացնի անիրա վկա լինելու համար։ Ընդհանրապես ում են զրպարտում, ում, ձեր կարծիքը։ Նրանց ում որ նախանձում են, ատում են եւ շատ հաճախ մարդկանց նպատակը հետեւյալն է։ Ուրիշի անձին գետին զարկել, անունը մրոտել, որպիսի այդ միջոցով իրենք բարձրանան։ Մի շարք պարագաներում ուղղակի փորձում են վրեժ լուծել կամ իրենց հանցանքը ծածկելու համար, մարդկանց ուշադրությունը շեղելու համար հարցակում ուրիշի վրա։ Այս վարվելակերպը շատ ցցուն է, աշխարհում կա, մանավանդ քաղաքական դաշտում։ Ավասիկ ձեզ արդիական մի օրինակ։ Մեկը ում պաշտոնավարության 10 տարիների ընթացքում 4 տասնյակից ավելի քաղաքական սպանություններ են եղել, սպանվել է երկրի վարչապետը, խորհրդարանի նախագահը, պատգամավորներ, բարձրաստիճան զինվորական եւ ոստիկանական պաշտոնյաներ, ընդդիմադիր գործիչներ, մի մասի վերաբերյալ շատ կարճ ժամանակ հետո եզրակացություն են տվել։ Ինքնասպանություն։ 2 կրակոցով ինքնասպանություն կլինի։ Մեկ գլխին կրակված, մեկ սրտին, հա? Գլխին կրակելուց հետո սրտին կրակեց, թե հակառակը։ 10 տարի թալանել է երկիրը տրեխներով, գալով, կարճ ժամանակ հետո միլիարդատեր դարձավ, դավադրաբար երկրի ռազմական նշանակության օբյեկտները գույք պարտքի դիմաց հանձնել է հյուսիսային գիշատիչին։ Այդ տարիների ընթացքում 100 հազարավորներ ստիպված են եղել լքելու երկիրը, ալևս անկարելի այդտեղ ապրել։ Հարյուրավորներ իրենց տներից դուրս են նետվել գերակաշահ անվան տակ մարդկանց սերունդներով, մի քանի սերունդ նույն տանը ապրել են, դուրս են շպրտել այդտեղից։ Հաստատելով բիրտ դիկտատուրա ամեն դեմ խոսողին կամ իրենց շենքի
միջանցքներում ծեծել ջարդել են կամ էլ վրաները գործ են հարուցել, սուտ շինծու գործեր եւ բանտ նստացրել, որ 10 տարիներ մոլեգնել է կաշառակերությունը ամենաթողությունը բեսպրիդել, էլ սաման չկա։ Մարդկանց ստորացրել են հոկտեմբեր 27 մարտի 1 արնաթաթախ ձեռքեր եւ ոմանց հիշողությունը շատ կարճ է, մոռանում են այս ամեն բաները։ Հաջորդ 10 տարիները ընթացել են նույն սցենարով, պետական միջոցների թալանի շարունակություն։ Պետական միջոցներ ասել նշանակում է ժողովրդի միջոցները։ Եվ այսպիսին իր նենք բերանով, իր սեփականություն դարձրած լպիրշ լրատվամիջոցներով, նաև կաշառված թղթակիցներով եւ կաշառված fake, այսինքն կեղծ օգտատերերով զրպարտության հսկայական ալիք է սկսել քաղաքական հակառակորդի դեմ։ Ով նենք չէ, պաշտոնական դիրքը չի չարաշահում, չի թալանում, կաշառք չի վերցնում, իր սխալներով եւ թերություններով հանդերձ շատ բաների մեջ նաեւ թույլ է գտնվել, բայց ազնիվ է իր մղումների մեջ, իշխանության լծակներ ունենալով չի սպանում, բանտերը չի լեցնում, վենդետա, վրեժխնդրություն չի անում, ում հիմքը գողավազակները չեն, այս ժողովուրդն է, ապրում է համեստ կյանքով, վայելելով ժողովրդի ճնշող մեծամասնության սերն ու հարգանքը։ Եվ այսպիսին ենթարկվում է բիրտ զրպարտանքների։ Ամենաքստմնալի ստերն են հորինում թե իր ընտանիքի վրա, անգամ իր փոքր երեխայի վրա։ Ահա ձեզ զրպարտության դասական օրինակ։ Բոլորդ է շատ լավ գիտեք։ Լուրջ եւ խորունկ մեղք է սա, որ նպատակ է հետապնդում կործանել դիմացին։ Պարտադիր չէ, որ ֆիզիկական լինի այն, արդեն հեղինակությանը հարվածել, անվանը հարվածելը բավարար է։ Արատավորել անունը։ Աշխարհի մեջ այս երևույթը խիստ տարածված է։ Ձեր շրջապատում էլ կարող եք գտնել, տեսնել այդպիսի մի բան։ Հիմա Ղուկասու ավետարան ենք գնում եւ կարդում ենք հետեւյալը։ Ղուկասու 3-րդ գլուխ 7-ից 9 համարները նախ։ Հովանես Մկրտիչը Տիրոջ կողմից ղրկված Մեսիայի ճանապարհներն էր պատրաստում եւ քարոզում էր ապաշխարություն եւ մարդկանց երկնքից տրված իշխանությամբ դատապարտում էր իրենց մեղքերի համար, նաև հետևյալն են կարդում, իր մեմ մկրտվելու ելող ժողովրդին ասավ. Իժերու ծնունդներ, ով իմացուց ձեզի գալու բարկություն են փախչիլ, ուրեմն ապաշխարության արժանավոր պտուղ բերեք եւ մի սեք ձեր ներսիդին, ասել թե մենք մեզ հայր Աբրահամ ունենք, քանզի կսեմ ձեզի թե Աստված կարող է այս քարերեն Աբրահամի որդիներ հանել։ Ալ հիմա կացինը ծառերի արմատիկով դրված է, ուստի ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերեր, պիտի կտրվի ու կրակը պիտի ձգվի, եւ իրեն մոտեցող ամեն մի մարդկանց համար պատվիրաններ տվեց, նաեւ կարդում ենք 14-ը։ Զինվորներն էլ կհարցնեին անոր եւ կսեին. Մենք ինչ ենք։ Ըսավ անոնց. մեկը մի հարստահարեք եւ մարդու վրա զրպարտություն մի ունեք ու ձեր թոշակով բավականացեք։ Ինչ ասավ։ Մի զրպարտեք։ Սա շատ լուրջ մեղք է։ Սա դիմացինին նսեմացնելու, ստորացնելու միտում ունի։ Թերևս ամեն մեկը դել կարող եք ձեր կյանքերի մեջ օրինակներ բերել, որ այսպիսի իրավիճակներով անցել եք, ձեզ զրպարտել են, չարախոսել են, մի դառնացեք, մի հուսահատվեք, որովհետև մենք գիտենք դրա հեղինակը ով է, եւ նա ում է գործածում, Տիրոջը նայենք, Տիրոջ խոստումներին նայենք եւ գոտեպնդվենք, սատանան այդ կերպերով ուզում է հավատացյալներին ճնշի,
ճզմի, բայց մենք երբեք չենք հանձնվում։ Եկեք կարդանք Սաղմոս 101:5-ը։ Նա որ ծածուկ կխոսի իր ընկերոջ դեմ, այսինքն ուրիշ մեկին է խոսում, տեսեք ինչ լուրջ բան է ասում Տերը։ Պիտի ջնջեմ։ Նա որ իր աչքերով բարձր է եւ սրտով ամբարտավան, անոր պիտի չհամբերեմ։ Այսինքն այսպիսի բաներ անողները Տիրոջ բարկությունն են բորբոքում։ Պողոս առաքյալին Աստծո նվիրյալ ծառային զրպարտեցին իր մասին ստեր տարածելով, չարախոսեցին։ Հասկանում ենք, ով է դրա հետևում կանգնած։ Ով է? Սատանան ինքը, թեև գործածում է մարդկանց, նրանց է մղում։ Պողոս առաքյալը ինչ առաքինի վարմունք ուներ, ինչ աստվածահաճո կյանքի ընթացք ուներ, նորից իրեն զրպարտում են, փորձում են արատավորել։ Գիտեք, Պողոս առաքյալը երբեք իր անձը չփնտրեց։ Ասում է Քրիստոսի հետ խաչ ելա, եւ այլ կենդանի եմ ոչ թե ես, հապա Քրիստոս է կենդանի իմ մեջս։ Հիմա որ մարմնովս կապրեմ, Աստծո որդու հավատքով է, որ ապրում եմ, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Այսինքն հին Պողոսը չկա, վերջացած է։ Նման կարգի բաները իր անձի դեմ որևէ տարբերություն չեն անում, սակայն իր համար շատ կարևոր էր, որ այդ կերպով Աստծո խոսքը չոտնահարվի, որ ինքը քարոզում էր։ Կարդում ենք Կորինթացիներին գրած նամակից, երկրորդ Կորինթացիս 11:7-15 համարները։ Միթե հանցանք գործած եղա, որ Աստծո ավետարանը ձեզ ձրի քարոզելով իմ անձս խոնարեցրի, որպեսզի դուք բարձրանաք։ Ուրիշ եկեղեցիներին կողոպտեցի։ Մի վարքյան Պողոս առաքյալը էսի մեղ կա, ինչպես թե կողոպտեցիր։ Ոչ թե պիտի հասկանանք բառի բուն իմաստով, այլ որ ուրիշ եկեղեցիներից օգնություններ հավաքեց, որպիսի տանի եւ նրանք ովքեր որ կարիքի մեջ են, նրանց պետքերին հասնի։ Անոնց մեծ թոշակ առնելով ձեզի ծառայելու համար, ձեր կով գտնված Ատենս, երբ պակասություն ունեցա, ձեզ մեկին ձանձրություն չտվի։ Վասնզի իմ պակասությունս լեցրեցին Մակեդոնիային եղող եղբայրները եւ ամեն կերպով ձեզի ծանրություն տալե զգուշացա եւ պիտի զգուշանամալ։ Քրիստոսին ճշմարտությունը իմ ներսիդիս է, որ այսին պարծենալս պիտի չխափանվի Աքայայի կողմերնալ։ Այդ ինչ պարծենալու մասին է ինքը խոսում։ Կարողանում եք ենթադրել, ինչի մասին։ Որ ձրի առել եմ, ձրի տալիս եմ, սակայն իր անձի հանդեպ զրպարտություններ կար, որ ինքը փող է վերցնում, քիչ հետո հավելյալ բացատրություններ։ Ինչու, որպես թե չեմ սիրեր ձեզ, ասիկ Աստված գիտե, բայց ինչ որի պիտի ինեմալ, որպիսի առիթ չտամ անոնց, որոնք պատճառ կփնտրեն, որպիսի պարծենան, թե իրենք էլ մեզ պես են, վասնզի այդպիսիները սուտ առաքյալներ են, խաբեբա բանվորներ են, Քրիստոսի առաքյալներուն կերպարանքը իրենց վրա են առել, եւ զարմանալի չէ, վասնզի սատանան է լուսավոր հրեշտակի կերպարանք կառնե։ Ուրեմն մեծ բան մը չէ, որ անոր պաշտոնյաներն էլ արդարության պաշտոնյաների կերպարանք առնեն, իրենց վերջը իրենց գործերի համեմատ պիտի լինի։ Ուրեմն հայտնվել էին մարդիկ, ովքեր որ առաքյալ չէին, բայց հավակնում էին, որ առաքյալ են, եւ մարդկանց այդպես էլ ներկայացնում էին, որ իրենք Աստծո կողմից են, եւ իրենց ամենամեծ թիրախը համարում էին Պողոս առաքյալին, որովհետև Տերը նրա միջոցով մեծամեծ գործեր էր անում։ Իսկ սատանան այդպիսիներին գործածում էր Պողոսի անձը
մրոտելու համար, նրա հեղինակությունը գցելու համար։ Ուրեմն զրպարտում են փող վերցնելու մեջ։ Հիմա պիտի ասենք, դե լավ, ասում են, թող ասեն, որովհետև գրված է մշակը իր վարձքի արժանի է։ Թեկուզ ասեմ։ Այո, այդպես գրված է։ Մշակը իր վարձքի արժանի է եւ դաշտի մեջ բանող եզան դունչը մի կապեք, որովհետև այդ դաշտից պիտի օգտվի, պիտի ուտի, որ կարողանա աշխատի, բայց մի պարագակա անպայման բերանը կապեք, որ պարագան է, երբ որ տեսնում եք ամբողջ դաշտը ուտում է, այդպես են վարձկանները հոգևոր դաշտի մեջ ամեն ինչ իրենց գրպանը, այդ սկզբունքով, Պողոս առաքյալ, իր ձեռքերով աշխատող, վրանագործեր, պատկերացնում եք, ասում է ամբողջ եկեղեցիների հոգը իմ վրաս է, ամենուրեք էր, անգամ եթե ֆիզիկապես չէր հասնում, և այդքանից հետո այս եղբոր վրա ինչպիսի զրպարտություններ եղան։ Եթե ինքը վերցնելուց լիներ այդ փողը և նման բաներ խոսեն, սա զրպարտություն չէր համարվի, իրականություն է, բայց երբ որ նման բան չկար և ասում էին այդպես, սա դասական զրպարտություն է և անողները սուտ առաքյալներ էին, խաբեբա բանվորներ էին։ Մի տեղից էլ կարդանք, Գործք առաքելոց 20-րդ գլուխ 33-ից 35 համարները Պողոս առաքյալ այսպես անկեղծանում է. Մեկի արծաթին կամ ոսկուն կամ հագուստին չցանկացի։ Դուք ձեզ մեկ գիտեք, թե ինձի և ինձ հետ եղողների պետքերը այս ձեռքերս հոգացին։ Ամեն բան ձեզ ցույց տվեցի, թե այսպես պետք է աշխատել և տկարներուն օգնություն անել և մեկ միտք բերել Տեր Հիսուսի խոսքը, որը սավ ավելի երանի է, ինչ տալը, քան թե առնելը։ Եթե Ադամի սերունդից որևէ մեկի հանդեպ զրպարտություն տեղի ունենում, դա շատ բնականon պիտի համարենք։ Չար աշխարհի մեջ ենք, Սատանան կա և գործածում է իր արբանյակներին, մանավանդ Աստծո որդիների հանդեպ, որպեսզի այդ կարգի զրպարտություններ լինեն, նպատակը նսեմացնելու, նրանց անվան վրա կեղտ գտնելու համար, բայց երբ որ Աստծո անվանն են զրպարտում, այսա ուրիշ մի հարց է։ Հիմա պիտի ասեք, ինչպես կլինի Աստծո անվանը զրպարտել։ Մարդ ով է, որ Աստծո անվանը զրպարտի։ Մենք խոսում ենք Աստծո մասին, որ մարմնով հայտնվեց, և նրա անունը Հիսուս Քրիստոս է, ճշմարիտ Աստվածը և հավիտենական կյանքը։ Ինչ ասեցին Տեր Հիսուսի մասին, Հովհաննես 7-րդ գլուխ 20 համար, ասեցին, այս մարդու մեջ դև կա, և մի շատ պարագաներում այդ բան ասեցին։ Այն ժամանակ, և Հիսուս ինքը մարդկանցից դևեր էր հանում։ Նաև կարդանք Մարկոսի 3-րդ գլխից 20-ից 22 համարները։ Տուն մը գնացին, նորեն ժողովուրդը ժողվեցավ, այնպես, որ հաց ուտելու ալ ժամանակ չկրցան գտնել։ Երբ իրենները լսեցին, ելան, որ զինք բռնեն, քանզի կսեին, խելառած է, Տեր Հիսուսի հասցեին են սա ասում։ Այն դպիրները, որոնք Երուսաղեմեն իջել էին, կսեին, թե ատո ներսիդին Բեղզեբուղ կա։ Ով է Բեղզեբուղը? Սատանան ինքն է։ Եվ դևերի մեծ իշխանով դևերը կհանե։ Նախանձ ինչ է անում, չէ՞։ Պատճառ է դառնում ամեն տեսակի զրպարտությունների։ Հիսուսի համար ասում են, և սա Մատթեոս 11-րդ գլուխ 19 համար, ուտող ու հարբեցող մեկը, մաքսավորների ու մեղավորների բարեկամը։ Հովհաննես Մկրտիչը եկավ, չեր ուտում, չեր խմում, ասում են, այս մարդու մեջ դև կա։ Հիսուս եկավ,
ուտում էր, խմում էր, այսինքն նրանց հետ հացի էր նստում, ասում էին, որ այս մարդը ուտող ու հարբեցող է, մաքսավորների ու մեղավորների բարեկամն է։ Ոչ միայն մաքսավորների, այլ մաքսապետի էլ անգամ։ Հիշում եք պատմությունը, Ղուկաս 17-րդ գլուխ։ Հիսուս անցնում էր եւ մեծ ժողովուրդ էր հավաքվել, Զաքեոս անունով մեկը կար, կարճահասակ էր, ուզում էր անպայման Տեր Հիսուսին տեսնի, բայց հնար չկար։ Բոլորը իրանից բարձրահասակ էին, հնարամիտ էր։ Ժանտաթզենու վրա մագլցեց եւ Տեր Հիսուս նրան տեսավ։ Ինչ է, Հիսուս իրեն պիտի ասեր. «Բարև Զաքեոս, գնահատում եմ, որ եկար այս հավաքին, որպեսզի ինձ տեսնես»։ Հիսուս իր հավիտենից գիտեր Զաքեոսի ներսում ինչ կա, որովհետև ինքը Աստված է ամենակալ, ամենագետ, կանխագետ, որ մարդկանց սրտեր ու երիկամունքներն է քննում։ Եվ նա շատ լավ գիտեր Տեր Հիսուս, որ Զաքեոսը ապաշխարող սիրտ ունի։ Գնաց նրա տուն։ Հիմա նրանք ովքեր որ տեսան, մաքսապետի տուն գնաց, այդ ավազակի տուն, որ այսքան մարդկանց խաբել է, անօրեն կերպերով մարդկանցից դրամներ է շորթել։ Եվ Տեր Հիսուս գնաց նրա տուն, Զաքեոսը ապաշխարեց ասելով, որ ով Տեր, ում որ այս բառը գործածեց, զրպարտությամբ կեղեքել եմ, չորեք պատիկը կվճարեմ։ Օրենքի համաձայն էր, եթե մեկին կեղեքել են, չորեք պատիկը պիտի տային, եւ Զաքեոսը Տիրոջ առջև ապաշխարեց։ Տեր Հիսուս ինչ ասաց. այսօր այս տանը փրկություն եղավ։ Հիսուս ասաց. ես առողջների համար չեկա, որտեղ առողջները բժշկի պետքություն չունեն։ Ես հիվանդների համար եկա, որպեսզի բուժվեն։ Ես արդարների համար չեկա, նրանք ովքեր իրենց արդար են տեսնում։ Ինչ մեղք ունեմ, որ տո մեղքերով լեցուն ես, այնքան մեղք ունես, որ հաշիվ չկա։ Այլ եկա մեղավորների համար, նրանց համար, ովքեր որ այդ երիտասարդի նման իր կուրսքն էր ծեծում ասելով. Տեր, ողորմի ինձ մեղավորիս։ Ահա Տերը այսպիսի սիրտ է ուզում։ Մեկը, որ պատրաստ է խոնարհվելու եւ ապաշխարելու։ Զրպարտելու եւ անունը արատավորելու գործում իրենց ծանրակշիռ ներդրումը ունեցան նաեւ այդ ժամանակվա կեղերական դասը։ Փարիսեցիները մեկ նպատակ էին հետապնդում. ինչպես ազատվեն այս մարդուց, որովհետև ասեցին ամբողջ աշխարհի ետևից է գնում։ Մարդիկ Տեր Հիսուսի ետևից են գնում, բայց կղերականները իրենց փառքի մեջ, իրենց հագուկապի մեջ, ովքեր որ սիրում են շուկաներում բարևներ եւ առաջին շարքերում նստած փառք ու պատիվ։ Բայց մարդիկ այս անձնավորության հետևից են գնում, ծառայի կերպարանքով է հայտնվել եւ խորում էին, թե ինչպես նրան կորցնեն։ Այսինքն նրա մահն էին ուզում։ Իրենց համար հավելյալ զրպարտողներ էին պետք, եկեք կարդանք Մատթեոս 26-րդ գլուխ 59-ից 68 համարները։ Քանապետերն ու ծերերը եւ բոլոր ժողովը Հիսուսի դեմ սուտ վկայություն մեկը փնտրեին, որպեսզի զանիկա մերցնեն։ Բայց չգտան, թեև շատ սուտ վկաներ էլ կային, կրկին չգտան։ Ետքը երկու վկա եկան, ուսին թե սա ասավ, կրնամ Աստծո տաճարը քանդել եւ զանիկա երրորդ օրը շինել։ Այո, Տեր Հիսուս ասավ, ինչի համար ասաց, որ եթե ինձ սպանեք, երրորդ օրը հարություն պիտի առնեմ։ Հոգևորապես այնքան բութ էին, որ այս բաները չէին հասկանում։ Քանապետը ոտքի ելնելով ըսավ անոր. պատասխանը չես տար ինչ կվագային ասոն քեզի դեմ։ Հիսուս լուր կեցավ, ուստի ելավ քանապետը ուսավ անոր. կենթանի Աստծով քեզ գերթրցնեմ, որ մեզ իսես, թե դու ես Քրիստոսը որդին Աստծո։
Հիսուս Սավանոր, դու սիր։ Բայց կսեմ ձեզ, ասկետո, պիտի տեսնեք որդին մարդո զորության աջ կողմը նստած և երկնքի ամպերի վրա եկած, այն ատեն քանապետը իր հանդերձները պատրեց ու սավ, հայություն հրավ, ան ինչ պետք են մեզ վկաներ, ահա հիմա լսեցինք ատոր հայությունը, ձեզ ինչպես կերևա, անոնք պատասխան տվին ուսին, մահապարտ է։ Այն ատեն անոր երեսը թքեցին, բռունցքով ծեծեցին զանիկա, ոմանք ալ ապտակ զանելով ասին, մարգարյացիր մեզի դուն, Քրիստոս, ով է նա, որ քեզ զարկավ։ Ահա թե ինչպես վարվեցին մեր Տիրոջ հանդեպ։ Այս գրությունները միայն մի մասն են, թե ինչ զրպարտություններ եղավ մեր Տիրոջ հանդեպ և ինչեր արեցին, ինչպիսի չարչարյաց մահվան դատապարտեցին Տեր Հիսուսին։ Հասան իրենց նպատակին, ի վերջո խաչը հանեցին։ Եվ ինչպես մեր սիրելի եղբայր բանաստեղծ, հոգևոր բանաստեղծ Ժակ Հակոբյանը այս բառը ասում էր, բայց, որ նշանակում է բայց։ Մեր Տերը երրորդ օրը մեռելների ցարություն առավ։ Եվ հավիտյան կենդանի է, մահը նրա վրա իշխանություն չունի։ Եվ Հիսուսի խոստումը ժայռերն է քանդում, նա որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի հավիտյանս հավիտենից։ Դու հավատում ես այս ճշմարտությանը։ Եթե հավատում ես, երանելի ես, հավիտենական կյանք ունես, Տիրոջ թագավորության մեջ պիտի բնակվես անվախճան դարեր։ Բայց եթե չես հավատում, քո հավատքը դատարկ է, որովհետև ամեն բան սկսում է սրանով։ Քրիստոսի անձը որպես Տեր և Փրկիչ և նրա կատարած գործը որն է, մահվան վրա հաղթանակ, փառք ես Տեր Հիսուս, օրհնյալ ես, որքան երջանիկ են զգում չէ մեզ, կյանքի անգամ ամեն դիպվածներ ոչինչ են, որովհետև մենք գիտենք հավիտենական կյանք ունենք, ինչ էլ որ պատահի։ Զրպարտելը, չարախոսելը, բանսարկություն անելը այս աշխարհի դիմակիցն է և զարմանալիորեն նորմալ էլ ընդունվում է։ Այս առիթով մի շարք իմաստուն խոսքեր Տիրոջ գրածներից, Սաղմոս 52:2-ը լեզուտ չարություններ կհնարի և սուր ածելի պես նենգություններ կգործադրի։ Լեզուն ինչի հետ համատեց, ածելի, ածելին ինչի համար են գործածում, կտրելու, վնաս տալու համար։ Սաղմոս 64:3 Նրանք, այսինքն անհավատ մարդիկ, իրենց լեզուները թրի պես կսրեն, որոնք նետերի պես լեղի խոսքեր կգործադրեն։ Այստեղ էլ լեզուն համատվեց թրի հետ, այն նետերի հետ, որ նետվում է դիմացինին վնասելու, սպանելու համար։ Լեզվով սպանելը շատ ավելի սարսափելի բան է, այդպես է թե չէ։ Նման պարագաներում անշուշտ մեղադրանքը ընկնում է ինչի վրա, լեզվի վրա, որովհետև գործածվեց լեզուն, չէ, բայց արի ու տես, լեզուն միայն գործիք է։ Մի փոքր անդամ մկաններով կազմված, բայց ամեն չար խորհուրդ գոյանում է մարդու սրտի մեջ, այնտեղից է գալիս, և լեզուն միայն այն ներկայացնողն է, այն գործադրողն է։ Մարկոս, եթե կարդանք 7-րդ գլուխ 21-23 համարները, սրտից են ելնում չար խորհուրդներ և այդ խորհուրդներն են, որ պղծում են մարդուն։ Հետևաբար, Հակոբոս առաքյալի դատապարտող խոսքերը ուղղված լեզվին այս համատեքստի, կոնտեքստի մեջ պիտի դիտարկենք։ Մեղադրանքը ոչ թե լեզվին դնենք, այլ մեր հին ներքին բնությանը։ Այլապես, եթե լեզուն է մեղավորը,
վերցնենք մեր լեզուն, կտրենք ու պրծնենք, էլի։ Ով կարի նման բան։ Եկեք կարդանք Հակոբոսի գրություններից 3-րդ գլուխ 2-րդ համար Վասնզի ամենքս էլ շատ հանցանքներ կնենք եւ այս գրողը առաքյալ է եւ եթե կան perfectionist-ներ, կատարյալներ, որոնք ասում են այլևս մեղ չեն գործում, ուրեմն առաքյալին էլ տվեցիր անցար, հա։ Ասում է բոլորս էլ շատ հանցանքներ կգործենք։ Եթե մեկը խոսքով հանցանք չնե, անիկա կատարյալ մարդ է, որ կարող է բոլոր մարմինն էլ սանձել։ Այլ կերպ ասած, չկա այդպիսի անձնավորություն, որ լեզվով հանցանք չգործի։ Տեսեք, Տեր Հիսուս այնքան օրենքը հոգևորացրեց, որ ասաց, եթե մարդ չսպանես, բայց քու մտքիդ մեջ անտեղի տեղը դիմացինիդ անմիտ ասես մարդասպանես։ Դե դրանից հետո, եթե մեկը գտնվի ու ասի, որ ես մեղ չեմ գործում, ինչ պիտի ասենք իրեն, տգիտություն, տգիտությանց, այդքան։ 6-րդ համարը, լեզուն ալ կրակ մնե, ի նկատի ունեցեք մեր չար բնությունը, անիրավության տիեզերքը, լեզուն մեր անդամների մեջ այնպես դրված է, որ բոլոր մարմինը կապական է և բնության շրջանը կբռնկեցնե և ինքը գեհենեն կբռնկի։ Պատկերավոր ձևով, պատկերացնում եք, լեզվի դերը, այսինքն իր բերածը, որ սրտից փոխանցում է մարդուն։ Նաև 8-ից 11 համարները։ Բայց մարդ լեզուն չի կրնար նվաճել, անիկա անզուսպ չար է ու մահաբեր թույնով լեցուն, անով կորտնենք Աստված ու հայրը և անով կանիցենք մարդիկ, որոնք Աստծո նմանությունով ստեղծված են։ Միևնույն բերնենք ելեն օրտնություն և անեծք, եղբայրներս պետք չէ, որ այսպես լինի, միթե աղբյուրը միևնույն բերնեն անուշ և լեղի կբխեցնե, միևնույն աղբյուրից երկու տեսակի ջուր չի կարող դուրս գալ, քաղցր և լեղի, այլ կերպ ասած, լեզուն այդ գործն է անում, այսինքն մեր մեջ եղած երկու բնությունն էլ արտահայտում է, մեկ Աստծո անունը փառաբանել, օրհնություններ, մյուսը չարիք, չարություն, չարախոսություն։ Ուրեմն Ադամի բնությունը ինքնաբուխ է։ Ջանք անել պետք չէ, որպեսզի դուրս գա չարախոսություն, զրպարտություն, սուտ վկայություն, ամբաստանություն, բայց Քրիստոսի հոգուց դուրս է գալիս միայն օրհնություն, փառաբանություն։ Ուրեմն մենք ո՞ր մեկն ենք ընտրում, ո՞ր մեկն ենք մենք գործադրում։ Սա է շատ կարևորը։ Դավիթ թագավորը սրտնեղում է եւ իր սաղմոսների մեջ մի շարք տեղերում այդ մասին գրում է։ Նաեւ աղաղակում է Տիրոջը, եկեք կարդանք Սաղմոս 109 եւ առաջի 4 համարները։ Ով իմ օրհնությանս Աստվածը լուր մի կենար, վասնզի ամբարիշտին եւ նենգավորին բերանը բացվեցավ իմ վրաս, իմ դեմ սուտ լեզվով խոսեցան, ատելության խոսքերով զիս պատեցին եւ ինձի հետ անիրավ տեղը կրվեցան, իմ սիրուս փոխարեն հակառակություն իրին ինձի, բայց ես աղոթք կնեի։ Ինքը թագավոր լինելով իշխանական շատ լծակներ ուներ, բայց արի ու տես այս վիճակի մեջ հայտնվեց եւ հրաշալի մարտավարություն ինքը որդեգրած։ Ստրատեգի, որ սա է, աղոթքով Տիրոջը հանձնել իրավիճակը, որտեղ Աստված ասում է, պատերազմը իմս է, ես պիտի հատուցանեմ, հետևաբար քու գտնվածդ պարագայում եւ թվում է, որ ամբարիշտը արդեն հաղթանակ է տարել եւ ինչ որտեղ էլ սատանան գալիս է եւ մտքիդ մեջ բերում է խորտներ։ Տեսնում ես, պարտվեցիր,
Դու էլ հավատացյալ ես, ուր է քո Աստվածդ։ Տիրոջը մենք հանձնենք։ Բաներ կան, որ մենք քայլ պիտի անենք, եթե պետք է բացահայտումներ անենք, բայց մնացած պարագաներում, երբ որ մենք սկսում ենք մեր անձով գործել, Աստված ձեռնպահ է։ Երբ որ մենք հանձնում ենք Տիրոջ ձեռքերի մեջ, Տերն է գործում։ Պատերազմը իմս է, ասում է Տերը, եւ հետեւաբար Տերը պատերազմելով հաղթանակը քոնն է։ Քանի որ ճշմարիտ հավատացյալները հավատքով ստանում են Սուրբ Հոգին, ուրիշ մի կերպ չկա, հավատքի որպես արդյունք Սուրբ Հոգու ներաբնակությունը մեր մեջ, երբ լսեցինք ճշմարտության խոսքը, որին հավատալով Սուրբ Հոգին մեր մեջ եկավ եւ մենք դարձանք Աստծո խոստումների ժառանգորդը եւ ժառանգակիցները։ Շատ կարևոր է եւ ամեն մեկից է կախված, թե մենք որ բնությանն ենք հագուրդ տալիս, որ մեկ բնությանն ենք սնում, մեր մեջ եղող հին բնությանը, որ մեզ հետ միջև գերեզման պիտի գա, թե նոր Քրիստոսով վերածնված բնությանը։ Մեզանից է կախված։ Մենք որի մեջ ենք մնում, եւ շատ հրաշալի խորհուրդներ են, արժեքավոր խորհուրդներ են տրված Աստծո խոսքով, եւ կարեւոր է, որ ուշադրություն դարձնենք, մանավանդ, որ այդ ամենը գործադրության դնենք։ Պետրոս առաքյալը իր առաջին նամակում 2 գլուխ 12 համար գրում է. Ձեր վարմունքը հեթանոսների մեջ բարի պահելով, աշխարհի հետ մենք ուզենք թե չուզենք, կապ ունենք, չէ՞։ Աշխատում ենք, աշխատավայրն ենք գնում, խանութ ենք գնում, ուզես թե չուզես, դրանց հետ շփման մեջ ես, որպեսզի եթե ձեզ ուշադրություն չարագործների պես բամբասեն, իմացար, քո մասին վատ բաներ են ասել, զրպարտել են քեզ, ամբաստանել են, չարախոսել են, ինչ ես անում, գնում ես, եթե կին է մազերից քաշելով, հա, եթե տղամարդ է, ձախից այդ ոսկրին հարվածելով, այդպես եք վարվում։ Այլ ձեր բարի գործերը տեսնելով փառավորեն Աստված այցելության օրը։ Այդպես վարվելով մենք նրանց գլխին կրակե կայծեր ենք դիզում, որ եթե չապաշխարեն, պատասխան պիտի տան Տիրոջ առջև։ Առաքյալների գրած նամակների մեջ Կորինթոսին ուղված 2 նամակներն էլ, որ գիտեք, Պողոս առաքյալը գրեց, լեցուն են մեղադրանքներով։ Դրա պատճառը կորինթացիների հավատացյալին ոչ վայել վարք ու բարքներ, անգամ մեղքերի մասին է գրված, որ ասում է հեթանոսների մեջ անգամ այսպիսի բաներ չեք գտնում, ինչ որ ձեր մեջ կան գրված։ Պողոս առաքյալը մեղքերի մի ամբողջ համաստեղություն է ներկայացնում նրանց, որ ահա դուք սա եք, տեսեք, եկեք կարդանք 2-րդ նամակի 12-րդ գլուխ եւ 20 համարը։ Քանզի կվախենամ, որ չլա թե երբ գամ, ձեզ ուզածից պես չգտնեմ, եւ ես էլ ձեզ ձեր ուզածի պես չգտնվիմ։ Այսինքն հնարավոր է, որ գնալ այդ վիճակը տեսնելով ինքն է հունից դուրս գալ։ Չլա թե ձեր մեջ գտնվին վեճեր, նախանձներ, սրտմտություններ, գրգռություններ, չարախոսություններ, բանսարկություններ, ամբարտավանություններ, խռովություններ։ Հին մարդու ծանր մեղքերի ցանկ է ամենը եւ ուղված է Կորինթոսի եկեղեցուն։ Խառնի ճաղանճ ժողովուրդ հավաքված այնտեղ, որ այս մարդիկ հեթանոսությունից քրիստոնեության էին եկել, բայց հեթանոսական իրենց վարք ու բարքը իրենց հետ բերել էին։ Չէին փոխվել, transformation տեղի չէր ունեցել։ Ինչպես կային, այդպես էին մնացել։ Աստծո առջև ամենապատվական բանը որն է։ Անկեղծ ու ճշմարիտ հավատք։ Աստված ամենաշատը գնահատում է սա։ Եթե մեկը անկեղծ եւ ճշմարիտ հավատք ունի, նշանակում է նա խոնարհ է։ Նշանակում է նա
Հաշվետու է Տիրոջը։ Մենք շարունակ պիտի փոխվենք։ Երբեք չպիտի ասենք, հիմա ես որ քննում եմ իմ անցած կյանքը եւ ներկայիս սարերի ձորի տարբերություն։ Երբ որ մենք այդպես մեզ տեսանք, նշանակում է սրա մեջ նաեւ հպարտության հատիկներ կա։ Եվ երբեք չմոռանանք, որ ընկնել կա։ Հետևաբար, միշտ պիտի համարենք, որ քիչ է։ Միշտ պիտի համարենք, որ դեռ միտեղ չենք հասել։ Միշտ պիտի համարենք, որ ճանապարհ ունենք գնալու, դեռևս պիտի շատ ու շատ փոխվենք։ Այս սկզբունքը պիտի որդեգրենք ամեն օր։ Եվ այդ ճանապարհին ընկնել ելնել կա, բայց երբեք չհուսահատվենք։ Երբեք չհուսահատվենք։ Եվ կարևոր է, որ մենք կարողանանք Ադամի բնությունից անցնել Քրիստոսի բնությանը։ Ինչպես որ Ադամի բնությունը ինքնաբող ձևով արտահայտվում է, եթե Քրիստոսի մեջ մնանք, այդ բնությունը, սուրբ բնությունն է, որ ինքնաբող ձևով պիտի արտահայտվի։ Դրա համար Տեր Հիսուս ասաց. իմ մեջս մնացեք։ Հովանու 15:4-ը իմ մեջս կեցեք եւ ես էլ ձեր մեջ։ Մնանք Սուրբ Հոգու մեջ, բայց ինչպես պիտի ասենք։ Ինչպես մնանք։ Մեկը հարցում է տալիս։ Պատասխանը միակն է։ Խոսքի մեջ մնալով։ Եվ այդ խոսքը մեզ ներկայացված է որպես լոգոս, Աստծո իմացականությունը, Աստծո բանականությունը, որ մարմնով հայտնվեց Հիսուս Քրիստոսի անձի մեջ։ Ուրեմն, երբ որ խոսքի մեջ մնանք, հին բնության վրա իշխանություն կունենանք։ Հոգիով գնացեք ու մարմնի ցանկությունները պիտի չկատարեք։ Գաղատացիս 5:16 համար։ Հոգիով առաջնորդվենք, հոգիով ապրենք, ինչ է նշանակում մարմնի գործերը, մեղքի գործերը չենք կատարելու։ Եվս մեկ համար, Հռոմեացիս 8:13 համար, հոգիով մարմնի գործերը սպանեք։ Ներկայացնում ենք ձեզ կերպերը, միջոցները, ինչպես արդյունավետ ձևով պայքարենք մեր հին բնության դեմ։ Աստծո միջոցը մեկն է։ Այն ներկայացված է իր խոսքի միջոցով։ Սուրբ Հոգին առանց Աստծո խոսքի չի գործում։ Սուրբ Հոգին Աստծո խոսքի միջոցով, Աստծո խոսքը Սուրբ Հոգու միջոցով։ Իրարից անբաժանելի են։ Հետևաբար, եւ թե ուզում ենք Սուրբ Հոգիով առաջնորդվենք, խոսքով պիտի առաջնորդվենք։ Գրված է, Տեր Հիսուս քանիցս ասաց, գրված է, քննեք գրքերը եւ առաքյալները, իրենց ամբողջ նպատակը, որ հավատացյալների կենտրոնացումը լինի միայն ու միայն խոսքը։ Այդ խոսքն է, որ մեզ ծնունդ տվեց, այդ խոսքն է, որ մեր կյանքերը փոխում է, հետևաբար առաջնորդվենք խոսքով, այդ ժամանակ մեր հին բնությունը չի կարող դրսևորվել։ Կամ եթե էպիզոդիկ դրսևորվում է, դա ոչինչ բան է, որովհետև սա հոգևոր մի պատերազմ է, որի մեջ մենք մխրճված ենք, պիտի գնանք միջև վերջ, եւ Պողոս առաքյալ այն ներկայացրեց որպես բարի պատերազմ։ Միջև վերջ այդ պատերազմով պիտի գնանք։ Եկեք մի քանի համարներ կարդանք Եփեսացիներին գրած նամակից 4:29-ից 32 համարները։ Պատվիրաններ է տրված։ Անդադ խոսեցինք խոսքի մասին։ Այս գրվածները սեփականացնենք, որ երբ որ իրավիճակները գան, մենք կարողանանք խոսքի միջոցով դեմ դնել այդ իրավիճակին։ Կարդանք. Բնավ ձեր բերանից ապականյալ խոսք թող չելլե։ Մենք այսօր ինչի մասն ենք խոսում։ Զրպարտություն, չարախոսություն, ամբաստանություն, չէ, բամբասանք։
նաև հայություն, հապա ինչ որ աղեկ է, պետք եղած շինության համար, որպիսի լսողներուն շնորհք տա։ Եվ Աստծո հոգին մի տրտմեցնեք, որով դուք կնքվեցաք փրկության օրվա համար։ Մեր շարունակական կատարած մեղքերը Աստծո հոգուն տրտմեցնում են։ Ամեն դառնություն եւ բարկություն եւ սրտմտություն եւ աղաղակ եւ հայոյություն վերցվի ձեզմե իրենց չարություններով մեկտեղ։ Իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզ։ Կարող ենք այս խոսքերը սեփականացնել։ Եթե մի քանի անգամներ կարդանք, մասնավոր դիտավորությամբ կարդանք սովորելու համար, ոչ թե կարդանք անցնենք։ Աստծո խոսքը կարդացի անցա։ Այլ սա իմ կյանքից մեջ ինչպիսի տեղ պիտի գտնի։ Այդ սկզբունքով կարդանք եւ Տերը իր հոգիով եւ Աստծո խոսքի միջոցով մեզ պիտի օգնի, որպիսի հին ադամական բնությանը դեմ դնենք։ Հոգևոր պատերազմ է, մեկ անգամ եւս ասենք։ Եվ այս պատերազմի մեջ շատ կարևոր է ամեն մեկի սպառազինությունը Աստծո խոսքով, որ հին բնության դեմ է, որ սատանայի դեմ է, նրա արբանյակների դեմ է, իսկ դրա համար կարևոր մի սկզբունք կա։ Մշտապես ամեն օր մեր մտքի նորոգությունով նորոգվենք։ Հռոմեացիս 12-րդ գլուխ եւ 2-րդ համար։ Ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, որպեսզի քննեք, թե ինչ Աստծո կամքը, որ բարի է, հաճելի է եւ կատարյալ է։ Ամեն օր առնչություն ունեցիր Աստծո խոսքի հետ։ Կարդա եւ լսի, սրա հետ միասին աղոթքը անպակաս։ Կարդա եւ լսի։ Թող այս խոսքը մեր միտքը փխրի։ Այդ խոսքը լեցնի մեր միտքը, որպեսզի աշխարհային այդ ամեն աղբերը մեր մտքի մեջ տեղ չգտնեն Աստծո խոսքով։ Եվ շատ կարևոր է։ Թող այս խոսքը, ինչպես Տերն է ասում, ձեր մեջ առատությամբ բնակվի։ Ինչպես կարող է բնակվել։ Միայն կարդալով անցնելով, սա նշանակում է այստեղից մտավ, այնտեղից դուրս եկավ։ Բայց երբ որ այն սկսում եք սեփականացնել, մերն է դառնում, մեր մեջ բնակություն է հաստատում։ Լրջությամբ մտածենք սրա մասին։ Որովհետև երբ որ Քրիստոսի ատյանը կանգնենք եւ մեր կյանքի հաշիվը տանք, շատ կարևոր, այս ամեն բաները պիտի քննվի այնտեղ։ Այն ժամանակը, որ մեզ տրվեց, այն տարիները այս կյանքի որ ունեցանք, մենք ինչպես այն անցկացրեցինք։ Եկեք Աստծո խոսքի երկու համարներով այսօրվա նյութը ավարտենք։ Փիլիպեցիներին գրած նամակ 4 գլուխ 8 եւ 9 համարները։ Այսքան խոսալուց հետո վերջապես եղբայրներ եւ նաեւ քույրեր, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ պարկեշտությունով է, ինչ որ արդարությունով է, ինչ որ մաքրությունով, ինչ որ սիրով, ինչ որ բարի համբավով, ինչ առաքինություն եւ ինչ գոհություն որ կա, սրանց մասին խորհենք։ Ինչ որ սովորեցինք եւ առինք եւ լսեցինք, ու տեսակին վրաս Պողոսը այդ իշխանությամբ գրեց, զայներեք եւ խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի։ Ուրեմն ինչ որ լսում ենք, ինչ որ սովորում ենք, սեփականացնենք եւ դրանով առաջնորդվենք միջև Տիրոջ մոտալուտ գալուստը, որ պիտի գա ու պիտի ճուշանա։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։